Երևանի որոշ հատվածներ ոռոգվում են այստեղից դուրս եկող ջրով։ Երևանյան լճում ենք։ Սա մեկն է այն մի քանի ջրաղբյուրներից, որոնցից ոռոգվում է Երևանը, սակայն այդքանն էլ բավարար չէ։ Երևանը ոռոգման ջրով ապահովվում է 3 հիմնական ճանապարհով։ Երևան եւ Կոտայք ջրօգտագործողների ընկերություններն են մատակարարում, խորքային հորերից է ջուր ստացվում եւ օգտագործվում է մետրոպոլիտենի խոր գրունտային ջրերը։ Երևան ջրօգտագործողների ընկերության դեպքում մայրաքաղաք ոռոգման ջուր հասնում է 6 ջրատարներով։ Դրանք են Արաբկիր ջրանցքը, Նորքի ջրանցքը, Հին Դալման, Նոր Դալմա, Արտաշատի ջրանցքը, որով նաեւ սնվում է Արտաշատը, Ստորին Հրազդանը, որը նաև մենք մեր ջուր վերցնելուց հետո շարունակում է դեպի Էջմիածին մինչև հասնում է։ Այս բոլոր վայրերից ջուրը հասնում է ծառերին ու ծաղիկներին նախորդ դարից մնացած ոռոգման ցանցի միջոցով։ Շատ վատ վիճակում է գտնվում Երևանի ոռոգման համակարգը։ Տեսեք, եթե օրինակ կոյուղին կամ խմելու ջուրը, վիոլա ջուրը մեր նորանկախ պատմության մեջ սպասարկել է, եւ սպասարկում է, ապա ոռոգման համակարգերը եղել են բացի թողի վիճակում։ Վերջին 3 տարում է, որ սկսվել է Երևան քաղաքում ոչինչ չանելով, 25-30 տարի, վերջին 3 տարին է, որ սկսել են Երևան քաղաքում փորձել կարգի բերել ոռոգման համակարգերը։ Երբեմն առաջացող խմելու ջրի խնդրի կողքին ոռոգման ջրի մասին ավելի քիչ է խոսվում, սակայն քաղաքում վերջին տարիներին ավելացած կանաչ տարածքների համար ջուր է անհրաժեշտ։ Երևանում աճող բազմաթիվ բույսերը հիմնականում 3 տեսակի են՝ խոտաբույս, թուփ եւ ծառ։ Ծառերն ու թփերը գրեթե նույն չափ են ջուր պահանջում, կախված իրենց չափից ու եղանակից։ Օրինակ, նոր տնկված ծառերը պետք է ջրել գոնե 10 օրը մեկ 25-ից 30 լիտր ջրով։ Ծաղիկների համար ավելի բարդ է, քանի որ ծաղիկները ավելի փոքր, խոտաբույսերը ծաղիկներ։ Խոտաբույսերը մի քիչ ավելի դիմացք ունեն, բայց ծաղիկները հիմնականում միամյա ծաղիկները, որը մեր Երևանի կանաչ տնկարկներում տարբեր տեղեր կան, դրանք տեսեք ոնց է, իրենք ջուրը իրենց համար այն ամառվա շոկին 2 օրը մեկ, նույնիսկ 2 օրը մեկ։ Սակայն մասնագետը մանրամասնում է, երբեմն ամռան ամիսներին, հատկապես այն հատվածներում, որտեղ սպասարկում է Կոտայք ջրօգտագործողների ընկերությունը, մի քանի օր շարունակ ջուր չի լինում։ Թե ինչ ոռոգման համակարգ է օգտագործվում կոնկրետ հատվածում, կախված է մաքրությունից եւ թե որտեղից է գալիս այդ ջուրը։ Կան վայրեր, որտեղ ունենք ջրեր, ինչպես արդեն նշեցինք, ստորգետնյա ջրերը, որոնք մենք անվանում ենք մաքուր ջրեր, քանի որ նրանց մեջ ամենամեծ կեղտը, այսպես ասած, իրենց ենթադրում է ավազային հատիկները, որը շատ հեշտ է այդ ֆիլտրներով պահել։ Օգտագործում ենք հիմնականում սպրինկլերային համակարգեր, օգտագործում ենք կաթիլային համակարգեր։ Կաթիլային համակարգեր պետք է նշեմ, որ քաղաքում օգտագործում ենք շատ քիչ։ Ունենք նաև տեղեր, որտեղ օգտագործում ենք կետային ջրման, կոչվում են բաբլերներ, հիմնականում օգտագործում ենք ծառերի մոտ, որպեսզի ամեն ծառը ստանա իր անհրաժեշտ քանակի ջուր։ Երևանի բազմաթիվ հատվածներում, սակայն, ոռոգման ջուր առհասարակ չկա։ Այդ պարագայում ջրի մատակարարումն իրականացվում է այսպես։ Չնայած այլ տարբերակ չկա, այս եղանակը մասնագետն այդքան էլ արդյունավետ չի համարում։ Եսան մեքենաներով էլ այն ջուրը չի ստացվում, ոնց որ մենք ենք ջրում ինքնահոսով, որովհետև բանով խովակով, ռետինյա խովակով ջրելու ժամանակ նապորը ուժեղ է, ճնշումը ուժեղ է լինում, քանդում ապչացնում։ Սովետական տարիներից ժառանգություն մնացած ոռոգման ցանցն անգամ քարտեզ չունի, ինչն իր հերթին աշխատանքներն ավելի է բարդացնում։ Ամբողջը մենք այսպես մեր աշխատակիցների միջոցով ենք ճշտել եւ պարզել։ Տեսեք, անընդհատ վթարների ժամանակ փորում ենք, որպեսզի այդ փտած տրուբաները երակցելու գործողություններ կատարելուց, այդ փորելուց անընդհատ տարբեր հատվածներում մենք արդեն տեսնում ենք հետագիծը, թե կոյուղին որ կողմ է գնում եւ այդպես մոտավորապես կարծիք ունենք, թե նախկին սովետական միության ժամանակ անցկացված ոռոգման համակարգը որտեղից է շարժվում, ուր է գնում եւ այսպես շարունակ։ Ինչ վերաբերվում է նորը մեր կողմից անցկացվող կամ շինարարական մրցույթների միջոցով անցկացվող ոռոգման համակարգերը, արդեն մեր կողմից քարտեզագրվում են,
կոնկրետ կոորդինատներով։ Պաշտոնյաները նշում են, նախկինում նույնիսկ եղել են դեպքեր, որ շինարարական աշխատանքներ կատարելիս մարդիկ կտրել ու հանել են ոռոգման բազմաթիվ խողովակներ։ Նաև մանրամասնում են, ոռոգման սեզոնին յուրաքանչյուր տարի շուրջ 3000 վթար է տեղի ունենում։ Ոռոգման ցանցի վերանորոգման լուրջ աշխատանքներ սկսել են 2022-ից, խնդիրները գույքագրելուց հետո։ Այդ պահից ի վեր բազմաթիվ հասցեներ, որ զուրկ են եղել ոռոգման ջրից, ապահովել են նոր համակարգով։ Ոռոգման ցանցի անցկացումը արդեն գերազանցել է 100 կիլոմետրը։ Մենք ունենք էլի մայր ջրագծեր, որով առանձնացրել ենք Դավիթաշեն եւ Աջափնյակ վարչական շրջանների ջրամատակարարումը, այսինքն սկզբում ստանում էր Դավիթաշենը, հետո ջուրը տեղափոխվում էր Աջափնյակ, այնտեղ Աջափնյակում ունենում էինք ջրի ճնշման խնդիր, հիմա առանձին խողովակով ջրային կոմիտեի այդ կանալից անցկացվել եւ բերվել է մեծ էլի 400 մմ խողովակաշարով ջուր դեպի Աջափնյակ շրջան, հետագայում Աջափնյակ շրջանը լրիվ առանձնացնելու Դավիթաշեն շրջանից, այսպես մի շարք խոշոր ծրագրեր են իրականացվել։ Մայր որոնք 100 մմ-ից ավելի են, անցկացնում են լիցենզավորված կազմակերպությունները։ 100-ից պակասի դեպքում այդ հարցերով ՀՕԱԿ-ն է զբաղվում։ 6 խորքային ջրերի որոնման աշխատանքներ են իրականացվում։ Ջուր չլինելու դեպքում բույսերը փրկելու համար։ Սա նաև եւս մեկ հնարավորություն է ամռան տապին, երբ ինչ պատճառներով գյուղատնտեսության համար կամ Սևանի ջուրն է թույլատրելի սահմանը հատում կառավարության որոշումով է դա բաց թողում, եկել հայտնում ենք ֆորս մաժորային իրավիճակում եւ ջուր չի լինում օրերով, հնարավոր է 3-4 օր, իսկ այդ տապին ընդամենը 2 օրը բավարար է, որ մենք առաջի հերթին դա իրանց վրա գազոններն են զգում, որ մենք այդ չարչարված, պահված այդ կանաչ գազոններին 2 օրից հետո ունենանք տեղին գազոններ։ Իսկ սիզամարգը նույնպես մեծ թանկ հաճույք է այդ ամեն ինչը։ Ու մոտավոր ասեմ, ասենք 1 քառակուսի մետր սիզամարգի վրա մոտավորապես ամենամինիմումը ծախսվում է 2000 դրամ գումար։ Պատկերացրեք, որ դա չորանում է, հետո այդ ամեն ինչը մեկ նորից փորի, փոխրեցրու, սերմ գնի եւ այլն, այդ աշխատանքները շատ են։ Կանաչապատման եւ շրջակա միջավայրի պահպանության ՀՕԱԿ-ի տնօրենն ընդգծում է 2026-ին արդեն հստակ ծրագրեր ունեն, որոնց նախագծային արժեքը շուրջ 800 միլիոն դրամ է։ Ազատության պողոտայի հիմնական ջրատար 500 մմ խողովակաշար, Գյուլբեկյան փողոցում նույնպես հիմնական ջրատարի վերակառուցման աշխատանքներ, ուրեմն Պրոշյան եւ Պարոնյան փողոցներում հիմնական ջրատարի անցկացման աշխատանքներ, այնտեղ ջուր չկա, Չարենց փողոցում հիմնական ջրատարի անցկացման աշխատանքներ, դրանից բացի կազմակերպությունը արդեն իր անցկացվելիք նիշը ունի, դա 25 կիլոմետր դրանց արդեն տարածումն է բակերում, այգիներում եւ տարբեր փողոցներում։ Ամեն տարի անցկացվում է մոտ 30 կիլոմետր ոռոգման ցանց։ Բեգոյանը նշում է, այժմ Երևանի կանաչ տարածքների ծավալը հասել է նախկին սովետական տարիների չափերին ու նախատեսվում է ավելի ընդլայնել, անտառներ ավելացնել։ Այս պարագայում անհրաժեշտ է ոռոգման ցանցը արդիականացնելուց բացի նաև մի քանի անգամ ավելացնել։ Էմմա Վարդանյան, Ժիրայր Հաբետյան, Հովհաննես Քյուրքչյան եւ Սմբատ Սարգսյան, Կիրակնորյա լուրեր։